Ողջույն, Ալիսյա։ Ողջույն։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Նախ շնորհակալ եմ ձեզ ինձ այցելելու համար։ Կպատմեք Ալիսյա Հարությունյան նորաձևության տան մասին։ Կսկսեմ ավելի շուտ հասակից, դեռ շատ փոքրուց իմ ցանկությունները շատ մեծ էր, որ ես դառնայի մոդելյոր դիզայներ, հատկապես որ մանկապարտեզ էի այցելում, այդ տարիքից տիկնիկների համար շորեր էի կարում, իմ մեջ բնատուր է այդ ամեն ինչը, կարելու, ձևելու հետ կապված։ Այնուհետև ավարտելուց հետո դպրոցը, բուհ ընդունվեցի, սովորեցի իմ մասնագիտությունով եւ շարունակական մեծ ջանքեր գործադրելու հետևանքից ունեցանք մեր նորաձևության սրահը։ Ինչն է ձեր ներշնչման աղբյուրը նոր հագուստներ ստեղծելու համար։ Դե բնական է, դա մտքերն են, շատ փողոցում թեկուզ քայլելուց ինչ-որ մի հետաքրքիր ծառի ճյուղ կամ ինչ-որ մի բան տեսնենք, կարող ենք դաժե անգամ իրանից ոգեշնչվենք։ Հիմնականում կտորներից ենք ոգեշնչվում, ես այցելում եմ մեր կտորները, տեսնում եմ, սկսում եմ ոգեշնչվել, ընդհանուր կազմվածքից, կնոջ, ընդհանուր ամենից, ինտերիերից, էքստերիերից կարող ես ոգեշնչվել, գույներից, անգամ մարդկանցից։ Իդեալապետք, որ դու կարողանաս ոգեշնչվես։ Հիմնականում շատ ավելի շատ քույրիկից եմ ոգեշնչվում, կերպարը շատ եմ սիրում ու կանացիությունից հատկապես։ Այդ երևի։ Գույները դե իհարկե պլյուս գույները։ Դուք հաճախակի եք ճանապարհորդում, դա ձեզ օգնում է նոր մոդելներ ստեղծելու համար։ Իհարկե, ես հրավեր ունեմ շատ, հրավերներ ունեցել եմ ու ունեմ նորից գալող տարինը 2018 թվականին եւս մեկ անգամ պետք է ներկայացնեմ իմ հավաքածուն, Իսպանիայում եմ հենց հիմնականում, ավելի շատ այնտեղ, եւ մենակ ոչ Իսպանիայում, տարբեր տեղեր եղել եմ ցուցադրություններին, շուկան շատ տարբեր է ամեն ինչում, հենց հատկապես մարդիկ են շատ տարբեր, այնտեղ ավելի բարի են ու ավելի ջերմ են ու գնահատում են քո աշխատանքը։ Մեզ մոտ էլ է շատ բարի, ուղղակի մեր մոտ երևի փոքր աշուկան, դրա համար է երևի այդպես տպավորված, ու բնականաբար քաղաքներով շրջելով, ամենչով իրանց շուկային ծանոթանալով, իրանց մարդկանց հետ շփվելով, ավելի ոգեշնչվում ես։ Հենց հիմնականում ինձ ավելի շատ ոգեշնչում է ծովը, ավազը, այդ ժամանակահատվածում ենք էլի ավելի շատ դուրս գալիս, ամեն մի բանից կարող ես ոգեշնչվել, հավատացեք, որ կարող ես։ Հատկապես ես Իտալիայում նկատել այդ բարեհամբույր վիճակը, թե նորաձևությունն է այնտեղ առաջ, թե այնտեղի մարդիկ շատ բարեհամբույր են։ Դուք ի՞նչ նկատի ունեք Իտալիան, թե բոլոր եվրոպական։ Ես նկատի ունեմ բոլոր եվրոպական։ Նորաձևությունը հիմնականում առաջ է եկել Ֆրանսիայից, մոդայի աշխարհը դա Ֆրանսիան է, թեպետ հիմա ինչ-որ հոլովումներ անում եմ, որ Ֆրանսիայից չի, Լոնդոնից է, բայց դա հաստատ բոլոր գրքերում էլ գրված է հին, թե նոր, երևի նորացվածն է, որ Լոնդոնը, հիմնականում դա Ֆրանսիան է, մոդայի աշխարհը, դե ջերմությունը այնտեղից է գալիս ու կանոնները, հիմնականում, իմ կարծիքով դա այդպես է։ Միանշանակ համամիտ եմ ձեզ հետ։ Ինչ փոփոխություններ եք փորձում անել հայ նորաձևության մեջ։ Փոփոխություններ, կարծում եմ, ես մենակս անձամբ ես չեմ կարող, մենք բոլորով պետք է փոփոխություններ անենք, ու փոփոխություններ կարծես թե արդեն լինում են, որովհետև մենք բոլորս, մեր դիզայներն ու իմ գոհեգաները հետ միասին, ամեն մեկս ունենք մեր ձեռագիրը, ու փոփոխությունները երևի այդքան է, ամեն մեկ իր ոճը ունի ու ունի իր հաճախորդը, ու այդ առումով տարբերվում են հաճախորդները, թե հակնվել այդ ընդհանուր հակու կապը, ամեն ինչը փոփոխությունը երևի դա է, իմ կարծիքով։ Իսկ ինչ եք կարծում, հետագայում այդպես կշարունակվի նոր սերունդը եկող, էլի կունենա իր ուրույն ոճը, ոնց որ հիմիկվա կայացած դիզայներները, թե բնավ, այո, նմանացնել, հիմա մեր սերունդը ավելի շատ գնալով ավելի աճում է, ինձ թվում է ավելի բարձունքների հասնելու հնարավորություններ հետո կունենան, ավելի մի քիչ կարողանում են սուր մտածել, մենք ավելի շատ աշխատում ենք, երևի իրանք էլ ավելի կարող են սուր մտածել ու ավելի հեռուն կարող են գնալ, ինչի՞ չէ, կարող են նմանակել, որովհետև ինչ-որ չափով մենք էլ ենք շատ հայտնի դիզայներներին նայում, հետևում, կարող են ինչ-որ մի դետալ կամ ինչ-որ մի բան նմանակել, չեմ ասի, բայց ընդհանուր կարող է եւ նաեւ ասեմ, որ նմանակում են, բոլորն էլ հաստատ իրենց իդեալը ունեն, ինչ-որ հակակապով կամ ոճով կամ ինչ-որ։ Հակնվելու տեսակետից հայ աղջիկներին ի՞նչն է պակասում։ Մի քանի տարի առաջ
հետ կապված համեմատած մի քան տարի առաջ, երևի մի 5-6 տարվա առաջվա մասին է խոսքը, ավելի մենք հիմա ավելի խնամված ենք, ավելի մեր տեսքի վրա ուշադրություն ենք դարձնում, այնտեղ հակուկապի վրա էլ, թե ոճի, թե տարբերությամբ, ես ուղղակի կուզենայի, որ մեր աղջիկները մի քիչ լինեին ինքնավստահ։ Ու դա գույնը հիմնականում մեր մոտ շատ է գալիս, ասում են, որ սպիտակ գույնը կարա ավելի գեր ցույց տա կամ ինչ-որ մի բան, նմանատիպ բաներ չկա, բացարձակ ոչ գույները չեն գերացնում, ուղղակի դա պետք է ավելի շուտ պրոֆեսիոնալ մատուցվի հաճախորդին, որ ավելի ճիշտ կարված լինի, որ տալյան տեղում լինի հատկապես, որ հաճախորդի թերությունները թաքցնեն։ Դրա հետ կապված ավելի շատ պետք է ինքնավստահ լինեն ու մասնագետին ավելի շատ վստահեն։ Երբեմն լինում է հեռակուրսների խախտում հագուստների մեջ, իսկ մարդիկ ուղղակի իրենց դուր գալով կրում են այդ հագուստները, ինչ կասեք այդ մասին։ Դա բնականաբար շատ սխալ է, որովհետև հագուստներ կան, որ ցույց են տալի, մենակ ոտքերն է երկար, մեջքն է կարճ, թևերն է երկար, մեջքն է ավելի երկար, ոտքերը կարճ, դա բնականաբար դիստրոֆիկ է թվում, անոմալի կա։ Իմ կարծիքով դա սխալ է, դրա համար ամեն մարդ պետք է իր կոմպլեկցիային, հա, իր կազմվածքին համապատասխան ինչ-որ հագուստ ընտրի, ոչ թե սահմանափակվի իր կազմվածքով, այլ ընդհանրապես պետք է չսահմանափակվի թե գույնով, թե ընդհանուր մոդելով, պետք է դիզայների հետ համագործակցեն, դիզայներն էլ պարտավոր է դա իր գործն է, որ ավելի գրագետ ու ճիշտ հագցնի հաճախորդին։ Այդ կարծիքին եմ ես հաստատել։ Շատ ակտուալ է եւ շատ են կրում պատառատված տաբատները եւ գրեթե կա բոլոր նորաձև աղջիկների զգեստապահարանում։ Դա շարունակվել է ակտուալ լինել 2018-ին։ Անձամբ իմ կարծիքը, բնականաբար այո, ես անձամբ ես եմ կրում պատառոտված տաբատներ, շատ եմ սիրում, ավելի պրակտիկ են իրանք, ավելի նորաձև ու պրակտիկ են, իրանց հետ կարող ես համադրել ինչ-որ մի հատ թեկուզ վադալասկա կամ ինչ-որ մայկա ու ավելի հարմար ոտնամանների ոթասա, ոթասի հետ գրեք, ինքը շատ ավելի հարմարավետ է ու հաստատ նորաձևությունից դուրս չի գա, որովհետև ավելի ակտուալ է ու ավելի պրակտիկ է։ Կարծիքով ես անձամբ մեկը, ես չեմ հաստատ հրաժարվի իմ տաբատներից։ Ասում եմ, որ տաբատների ծագումը եկել է չքավոր հենց հիմնական ջինսերը, հա, ջինսերը հիմնական պատմություն ունենեք, բայց հիմա ջինսերը դարձել են շատ ակտուալ ու տրենդ են, տրենդի մեջ են, հաստատ հինից վերածվել ավելի ռեստավրացիա է եղել։ Ժամանակին ընդունված էր գորշ գույնի հագուստները ձմեռային, իսկ հիմա ավելի շատ նախընտրում են վառ գույներ։ Ժամանակին այո, գորշ գույներ շատ են գրում, հիմա ավելի շատ եւս մեկ անգամ կրկնեմ, ավելի շատ է փոխվել տարիների հետ մի քան համեմատելուց, ավելի վառ գույներ են հագնում, ավելի բաց ամեն ինչը, գույնը դեմքները ավելի շատ բացում է, էլի հաճախորդների։ Սև գույնը հիմնականում, որ ասում եք գորշ, սև գույնը միշտ ինքը տրենդի մեջ է, չի կարող դուրս գալ, բոլոր ավելի շատ մենք հայերը շատ սև գույն շատ ենք սիրում, բայց մենք ունենք նոր հավաքածուներ հիմնականում հենց ձմեռային նոր տարվա հետ կապված, ավելի վառ են, ինչը եւս դուք կրում եք այն, ու ավելի վառ գույներ, կարմիր, կապույտ, կանաչ նոր տարվա հետ կապված։ Դուք հագուստները մոդելավորում եք ըստ պահանջարկի համապատասխան։ Եվ ըստ պահանջարկի համապատասխան, եւ իմ մտքի թռիչքի համապատասխան։ Հիմնականում մենք հիմնականում կարում ենք ըստ պահանջարկի, բայց լինում են մտքի թռիչքներ, որ հաճախորդը կամ ինչ-որ մարդիկ կարող աչիկները գան տեսնեն, ընդհանուր կարելի ընթացքներ ես նկարում եմ, կարելի ընթացքից էլ տեսնում են ու իրանց համար դա ինչ-որ մի հետաքրքիր բան է, որ դեռ չի եղել մեր Հայաստանում, ընդհանրապես կարա լինին, ուղղակի հիմնականում իմ հաճախորդները, իմ հագուստները ես նկարում եմ, իրաց ցույց եմ տալիս, հատկապես էկզեմպլյարներ ունենք, որ շատ բարդ է իր պատրաստման ընթացքը, ամիսներ կարող են տևել եւ դրանից չի լինում, լինում են մեկ էկզեմպլյարներ, դա նաեւ տեսնում է հաճախորդը եւ ավելի շատ հավանում է, հագնում է ու մեկը մեկով ավելի շատ են իրանք այդպես էկզեմպլյարներ ինչ որ հագնում։ Դրա հետ կապված այդ հարցին կարամ պատասխանեմ եւ այո եւ ոչ, բայց հիմնականում մեր մտքի թռիչքը այնքան շատ է, որ մենք հաստատ սիրով անենք մեր մտքի թռիչքով։ Հայերը որքանով են հետևողական նորաձևությանը։ Բավականին շատ,
ես կասեի, հիմա աղջիկները ավելի խնամված են ու ավելի շատ են սիրում հակրվել, ու հիմնականում ավելի շատ ոչ թե կարող են գնալ տոնավաճառից ինչ-որ իրանց երեկոյան զգեստներ առնեն, կրեն, ավելի շատ դիզայներների օգնությամբ են դիմում, որովհետև եթե տոնավաճառներում կան հագուստներ, արտադրվում են սերիաներով, իսկ դիզայներների մոտ, մեր մոտ ավելի շատ, մենք ենք արտադրում մի քանի հատ, բայց աշխատում ենք անենք նենց, որ գույները, եթե մի հագուստը կապույտը կա, երկրորդը կաշխատենք ինչ-որ ավելի կարմիր կամ ինչ-որ գույների փոփոխությամբ, ինչ-որ մի հատ թևի ձևի ընդհանուր հաճախորդի հետ ենք համաձայնեցում։ Դրա համար հիմա ավելի շատ երիտասարդությունն է, ընդհանուր բոլորի մասին էլ խոսքը, ավելի շատ նախընտրում են դիզայների օգնության դիմել։ Ձեր բարեմաղթանքը հայկանան ժամանակի կապակցությամբ։ Բնականաբար ամենալավ բարեմաղթանքներն եմ ցանկանում նրանց, որովհետև մենք լավն ենք շատ, ու բոլոր ազգերից է տարբերվում ենք, հատկապես լավ մայրական ինստինկտ ունենք մենք։ Բնականաբար կցանկանամ մեզ բոլորիս հայկանանց, որ լինեն երջանիկ, միշտ գեղեցիկ և ավելի խնամված, որտեղ մենք արժանիք ինքներ ունենք, բոլորս լինենք երջանիկ։ Շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար և իմ գեղեցիկ հագուստի։ Ես ձեզ եմ շնորհակալ այցելելու համար։